Կյանքի լուսանցքում մնացած մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Աշոտ Իսրայելյանը օրվա հացը վաստակելու համար հաճախ էր մեկնում Ռուսաստանի դաշնություն, սակայն ռուս-հայկական խոպան դասական դարձած բանաձևը միայն առաջին հայացքից էր իդեալական։ 2010 թվականին համաշխարհային տնտեսական ճգնաժամի պատճառով Աշոտը ստիպված եղավ մնալ հարազատ ջրառատում, որտեղից էլ իրեն տեղեկացրին, որ իրական ճգնաժամը հենց իր ընտանիքում է տիրում։ Աշոտի խոսքերով որոշ ժամանակ անց պարզ դարձավ, որ կինը Անահիտը իր բացակայության ընթացքում ժամանակը զուր չէր վատնում։ Ավելին, Աշոտի գուրգուրանքների պակասն էլ օտար տղամարդկանցից էր ստանում։ Միայն երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում պարզ կդառնա, արդյոք այլ տղամարդիկ եղել են Անահիտի կյանքում։ Խոպանի խերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Տարիներ շարունակ խապված է և ճշմարտության աչքերս բացեցին հարևանները, ասում է մեր առաջին հերոսը, դիմավորում ենք պարոն Աշոտ Իսրայելյանին։ Բարի երեկո, պարոն Աշոտ։ Բարի երեկո։ Շատ հայ տղամարդկանց նման դուք էլ տարիներ շարունակ բախտ, աշխատանք և գումար էիք որոնում խոպանում, ժողովրդի լեզվով ասած, գնում էիք Արտագնե աշխատանքի։ Քանի տարի։ Քանի տարի, լրիվ կյանքս։ Ամբողջ կյանքը։ Քանի տարեկան եք այսօր։ 60։ 60 տարի, դե երեթե գիտակից կյանքի մասն է։ Մոտ մեկ 40 տարին անցկացրել եմ այդ կյանքով։ Խոպանի խերը հենց այդպես էլ վերնագրել ենք, որովհետև դուք ասում եք, որ այն ամեն ինչ տեղի է ունեցել ձեր խոպանում լինելու պատճառով է եղել և ձեր բացակայության ժամանակ։ Իմ բացակայության ժամանակ եղել, այո, բայց ես տեղյակ չեմ եղել, ինչ է կադարվում։ Ձեր աչքերը բացեցին հարևանները, ինչ էին հարևաններն անընդհատ ասում կողքից։ Ծխնելուզի տրուբ են էինք փոխում մեր, իմ տանս, գյուղի տան։ Հետո թե եկան քիչ հաց բերել տվի դերի հարսից, հարսից հաց բերավ դրավ, մեկ-մեկ բաժակող էինք խմել, սավ դու դիտես ռաֆոն, ինչ մտքով է քուտունդ մտնում ելնեմ։ Նախ և առաջ պարզենք ով է ռաֆոն և հետո էլ հասկանանք ինչի է ձեր տուն, ինչ մտքով… Եղբորս Փեսան է։ Եղբոր Փեսան ձեր, ինչ նպատակներով է ձեր տուն գալիս գնում։ Դե ինչ նպատակով պիտի գնար։ Ես չգիտեի ինչ նպատակով ես ընդունում էին միշտ հյուրասիրությամբ ամեն ինչով, որ որպես Փեսա է, ինչ տարբերություն, եղբորս Փեսեն, թե իմ Փեսես։ Բա որպես ինչ էր մտնում գնում։ Ես տեղյակ չեմ, ինչ է կատարվել ժամանակներում, որ նկատելի է եղել այս մարդ ընդհանրապես ոչ անգողին շոր հանել, ոչ անգողին մտնել, ես ինչ գիտեմ։ Ով։ Անայդը, կինս։ Ահա։ Իսկ ես… Հիմա չենք հասկանում, ռաֆոն ինչ կապ ունի ձեր կնոջ և առավելևս անկողնու հետ նրա։ Հենց ռաֆոյի հետ եմ ես բռնացրել, իրան։ Ձեր կնոջը բռնացրել եք, ձեր կնոջ… Այո, եղբորս, ումոր պեսանի… Եղբայրս մահացած է, իր տան մեջը բռնացրել եմ ռաֆոյի հետ։ Եկեք հիմա հերթով հասկանանք, որովհետև իմ համար դեռ շատ խուճուճ է երևում այս պատմությունը։ Ձեր կինը քանի տարեկան է։ 49 տարեկան։ Փեսան քանի տարեկան է եղել ձեր։ 50-50, ու տարվա մեր գս տարբերություն է երևի։ Այսինքն տարեկիցներ են իրենք, այնպես չի, որ ջահել է Փեսան ձեր կնոջից եղել։ Որտեղ եք բռնացրել։ Այդ մեծ եղբորս տան մեջ։ Այդ երբ է տեղի ունեցել, ինչ հանգամանք տերում էր։ Դեկտեմբերի 26-ին այդ բանը լսելով ես, 26-ին այդ հարևանից հետ, որ ճիշտ մտքով եմ մտնվելում, ու ես ոչ մի ձեն չեմ հանել։ Ձայն չեք հանել։ Ձայն չհանեցի, ապսալուտնի սպասել, տեսնում եմ, ես ինչ բան էիս, թազա հարս եմ ուզե բերել, ես ինչ իմ տանը… Այսքան չհավատացիք հարևանին, փորձեցիք ապացույցները գտնել։ Ապացույցով, այո, ես ընձով աչքովս տեսնում բռնացնեմ։ Ես եղբորս հարսը, Փայլակի կինը, Փայլակ Իսրայելյանի կինը, ցերեկով պարգած եմ ես դիվանի վրա, կուխնին, Անահիտն է, Անահիտը, ինչ-որ գործեր ենեմ, աչքերսը խփել եմ։ Ես Անահիտը մտավ, թե Փայլակի կինը, ես Անահիտին, մյուս իմ կնոջս Անահիտին, սա որ անպայման այսօր իր գուն գուկաս մեզի, Ռոն պիտի գա մեզի, այդ ռաֆոն… Պիտի գնա իրանց տուն։ Ահա, իրանց տուն պիտի գա, ու սիսպասել է, իսի շպանի,
Հելա գնաց կամացին։ Ինքը գնաց բրձավ, հետո ես գնացի։ Գնացել եմ, ես ուղիղ կալ արանք է, տների արանք է, տների արանքից ստեղ կողքը վագոն է դրած։ Ես վագոնի կողքից ես որ դառնում եմ, իրանց լուսամուտը, այդ իմ կողմս է արդեն։ Ես պարոն Փայլագիտինը, եղբորս հարցը, շտորը քաշում է հետ, շտորը երևում է, որ խպես տեղն ու վազեց այդեղի լուսը վառեց։ Ես հերթում եմ, գնացի, հրաֆոն գլոխը կախած նստած, գլոխը ասենք քրնած, նստած, անհայտն է գնացի դիվան ունի վերինգի։ Սի հրաֆո, այդ գլոխը դնչես կախը։ Իշկան ես տերի որ սի ճիշտ էլիեցի բաժակները բան դրած, բայց օղի բան չի եղե, ոչ շիշ էլ։ Լավ, ինչ էր տեղի ունեցել, ինչ էր գլուխը կա։ Ինչ էր տեղի ունեցել։ Հիմա որ ես այս գլուխս կախեմ, ինչ եք հասկանալու, ինչ է տեղի ունեցել, 5 րոպե առաջ նստած էի։ Իրա մոտի ծնձի թվում է, որտեղ ինքը էլ ճիշտ չէր կար այ մաշկերից։ Ուզում եք ասեք, որ Ռաֆոն ինչ է, ինչ էր արել, որ մի հատ էլ ամաչում էր։ Դուք չեք բռնացրել։ Չէ։ Մինչև այդ շտոր քաշող Անահիտը, տեսել է ինչ-որ մի բան։ Էնի դեր գլխավոր հերոսն որ կանչեց տարավ, չէ։ Եկավ, սա որ… Ախ նա տեղյակ էր և ինքն էր կանչում ձեր կնոջը իշտում։ Այո։ Սարսափել է։ Ձեր աղբոր հարսը միջնորդում էր, որպեսզի սեռական կապ լինի Փեսայի և… Մարտի 24-ին ինչ դեպք է տեղի ունեցել։ Մարտի 24-ի օրը ինձ տվել էին քնաբեր դեղ։ Ով։ Կոֆե հետ տվել են, բերել կոֆե մուզեի։ Ով էր ձեզ այդ օրը սուրճ տալիս։ Գինը։ Գինն էլ է տվել, հարսել է տվել։ Բերեց, ես գլոխս բարձրացնեմ, նորից ընկնում եմ։ Անայդ է եկել այդ տուն, մոտարպես 10-11 կողմ, լրիվ, դե զգացվում է, որ ինչ իրավիճակ է, ես արդեն գլոխս բարձրացնել եմ, արդեն զգում եմ, ես ինչ է կադարվեն ձի հետ, ես ինչ է ես ես ձև եղե, ես զգացի, որ հետո ինձ դեղ են տվել։ Ինչ վիճակում եք Անահիտը 11-ի կողմերը տուն։ Անահիտը, Անահիտը, ասեմ, ինչ եմ սպիտակած ու լրիվ ճիշտ պատմելով։ Ինչ էր պատմում։ Թմրանյութերով։ Թմրանյութերով։ Այո, թմրանյութ օգտագործած ինչ ձևի եղնեմ։ Ես ճիշտ ասած, որ ասեմ, տենց առանձնապես ծանոթ եմ թմրադեղերի իրադարձությամբ։ Ես է անծանոթ էի, բայց ես է ծանոթացա։ Ոնց էր, ինչ էր անում։ Ոնց։ Նստած ամեն ինչ ճիշտ խոսում պատմում։ Ինչ էր պատմում։ Այո։ Պատմում է ստորեդ ես ձևի եղան, դորեդ են ձևի։ Այսինքն տղամարդկանց շարանն էր ձեզ պատմում հետ ինչ է արել։ Ոնց քանի անգամ ես զգուշացրել որ դունձի խանգարում ես մինչև անգամ փող աշխատելու։ Այսինքն գումարել էր վերցնում դրա։ Վերցրել է, էստեղյակ չեմ եղել Հրաչ ջան։ Մի անգամ ճիշտ է այդ գումարից ես խնդրել եմ այդ մարդի 24-ի օրը։ Սի $1,300 դունձի ես ոսկեղենը բանկի տանեմ։ Բայց ձեր գյուղի կինը երբ որ գոմից են կողմ բան պիտի չտեսներ, աշխատած գումարը ձեր պիտի տեսներ, $1,300 տեր որտեղից է դարել։ Այդ ես չիդեմ, տվել է։ Չէ, երբ որ վերցնում էիք, չէ՞ք մտածել, բայ կնիկ, երբ որ դու ամբողջ կյանքդ գոմ, կով, կատ տեսած պիտի լինես, $1,300-ը քեզ որտեղ, չէ՞ հարցրեցիր։ Ինչ հարց է, ինքնուրս է իմ աշխատանքս է, ես ինչ ասեմ։ Ինչ աշխատանք։ Իր աշխատանքն է։ Աշխատում է մարդը։ Լավ, մարմնավաճառությամբ է զբաղվում։ Հասկանում եմ, որ մարմնավաճառություն եք դուք ասում ձեր կնոջ արարքները զբաղվում։ Այո։ Թմրանյութ ասվածը դուք ժամանակին տեսել եք տանը, ճիշտ է, ինչ եք գտել և չեք հասկացել ումն է։ Կանեփ։ Կանեփ եք գտել։ Այո, կամազի յաշիկ ունեի դուսը դրած էլի, գնացե տեսել եմ բլոկ քարը դրած յաշիկի մեջ, թաշկինակը փրած, թաշկինակի վրա է կանապլյա։ Ինձ հիմա հուշում են, որ ձեր տղան, որ է ընտեղ է, Գևորգը Իսրայելյան, ուղղակիորեն չի դիմանում, ես ես նրան տաղավար եմ հրավիրում։ Ձողկա, ձողկա։ Բարի երեկո։ Գևորգ, ինչն է ջղայնության առիթը ձեր։ Դու ինձ մեզ սուտ է խոսում սաղ։ Ինչն է սուտ խոսում։ Ինչոր խոսում ես։ Դու ժամանակ որտեղ ես եղել։ Բանակ եմ եղել, բայց սաղ գիտեցել եմ։
Հա? Հա։ Լրիվ դու դիտեցել ես, նախքան այդ քո բանակերտածել եղե։ Դու ով ես։ Հա։ Հա։ Խնդրեմ, գեղկա, ժողովուրդ չի ողնում։ Գեղկա, քելը կան գեղ մեջ խոսա։ Քելը։ Այդքան դուղ չունիս դու։ Ով։ Այդքան տղամարդություն չկա։ Այդ օրը մարզարգի կողերը ճարտիկ մեր ու տղա։ Այ այդ ծեցին, եթե կարելի է, կողերը ճարտիկ։ Հա։ Քեսի չեմ քու արարքդ։ Ես որ կողերը ճարտած են դու ստեն նստած քիլիան։ Հա։ Դե լավ, եսի դես ինչո՞ւ բդի վերջանա։ Մեր մեջ էսի մենակ դու չե։ Այդ ձեր 3-4 հոգի գրուպեն։ Շարունակ։ Հարնով լվացվի։ Ես հարնով։ Այո, ես իշխամ ջանդակին։ Հա։ Դե դու գտեսնես։ Այդքան սուտ խոսալ թմար դու պիտի պատասխան տաս։ Հա, հա։ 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 Որ կան քեզ զեն դուս խոսում ես։ Ես եմ առասմտածելու, հա։ Ինչի՞ մս լրիվ մտածված է։ Մտածված է։ Ես հասկանում եմ, որ դուք ընտանիքում էլ կարող եք այս զրույցները ունենալ ու բազմաթիվ են եղել։ Գևորգ, ինչի՞ է հայրը պնդում մեր այդ նախնական զրույցում, որ դուք ծեծել եք։ Դու ծեծել ես հորդ նոր էլ ասած կողքերը ջարդել եք դու։ Ծեծած եմ։ Իստեղ չեր նստի 100% էդի։ Կա նաև քրեական գործ արծված։ Հա, ինձի քրեական գործով վարես տադական գործը բացել տվել։ Այո, բեդին եմ ոնց թե ես 60 տարեկան ասած ես քեզ պայ։ Ինչի է պնդում հայրը, որ ծեծել ես դու իրեն։ Անդուր մար որ տապորը վերցրավ հասավ մորս հարը, բդի զարգե, ես եմ կայնը դեմը։ Հա։ Կայնը մերա որ ընդ զարգեր ձեռնեն առը տենեն դուս եմ շպրտել։ Լավ, ինչի դուք երկու եղբայր եք, ճիշտ է։ Հա։ Դու Գևորգն ես, յունես եղբայր, որի անունը Գարիկ է։ Ինչի եք դուք բաժանված երկու տարբեր գետերի ափերին եք գտնվում։ Դու մամայի կողմից ես, եղբայրդ հայրիկի շահերն է պաշտպանում, այսօր էլ էստեղ չի։ Ինչ է Գարիկի հետ։ Համոզել է, դի 100%։ Ինչ եմ համոզել։ Ինչ ես համոզել, որ տունը կուտամ դու քաղաք ապրի։ Հավիշ։ Այ էդեսսե։ Հավիշ։ Դու մարի Գարիկի քուքը։ Անդոր համար է։ Փառասեր մեռնում է։ Հա դու էլ էիր ինձ համար մեռնում, քանի 2 տարի բանակեի, ամսական 2 անգամ 15-20,000-ով բան ղրգում էի։ Ուրանում ես։ Չեմ ուրանում։ Հա։ Երել ես։ Հա։ Ինձ թե դու էսպես պդենես։ Պատմության Գալոյաններնով է, որ դուք անընդհատ շեշտում եք։ Քրոջ տեղեկն է։ Ովքեր են։ Իրա բարեկամները իրա։ Ովքեր։ Քրոջ տեղեկը։ Քրոջ տեղեկը։ Ինչ կապ ունեն ձեր քրոջը։ Ինչ կապ ունեն հենց իրանք են այդ նարկոտիկի մտուրս կողքը։ Ինչպե՞ս։ Ինչպե՞ս։ Իրանք են զբաղվող այդ բանով։ Այդ կանապլայով, հետո սուտյուն երոյուն երինողը։ Բերանը հավակած պայը ջարդեն բերանը ստեղ։ Ջարդեն։ Հանգիստ։ Ներեգություն։ Ինչ է նշանակում կավատություն են արել։ Մարտիկ հավակետար է ում իրանց տունը ում տարբեր ընկերություններ տարբեր տեղեր տարե այնտեղ ես չեմ ինչով են ձեր կինն ինչ կապ ունի այդ ընկերությունների հետ այո այդ ընկերությունների հետ է հենց է չայքի հետ է ձեր կնոջ կավատներն են եղել Գալոյաններ ուզում եք ասեք այո մարմնա վաճառ լինելու ծառայությունները որքան են արժեցել որ պնդում եք որ թմրամոլ է այո քանիսով է աշխատել Ես ծիղյա չեմ։ Չեք հետաքրքրվել։ Եկեք ձեր կնոջից հարցնենք, հա, ի՞նչ է պնդում նա եւ ի՞նչ է ուզում առհասարակ։ Դիմավորում ենք Տիկին Անայտին։ Բայ երեքո Տիկին Անայտ։ Այս ի՞նչ են պատմում ձեր մասին, ի՞նչ է պնդում ձեր ամուսինը։ Ես բարեր չունեմ։ Դու ինձ մեծ ու դես սա հարցովս։ Դե դքան բանը խոսում ես, բեմը բանը ապացուցի։ Ապացուցի մտես ասեմ ես, ապացուցեմ։ Ես կտեսնեմ ապացուցի։ Գնա մարտի։ Այդպես տեղ են բյուր կան դեմս սե։ Հա։ Հա։ Դու դեմս ես ենգը։ Միլիցիանքս։ Դու միլիցիանը դու ես։ Հա։ Հա։ Իրաց կան պատմությունն ու խոսակցությունը լրիվ։ Ահա։ Լրիվ իրա Աղբոր տղեն ու աղբոր երած գործողություններն է։ Ես խնդրում եմ, ամեն մի մարդու կամեն մի խոսակցությունը ապացուցե ինքը մասնորեն։ Ես մամուլ ավաճան չեմ։ Ես հավրա հարևանների կովերն եմ գտե, հարևանների աշխարներն եմ գտե։ Դաշտերը աշխատել եմ։ Գյուղապետանի մոտ, գյուղապետի մոտ քահավակ եմ գնաց։ Աշխատել եմ հանունի երեխեքի սպայել եմ մինչև հիմի։ Լավ, ինչի է ձեր ամուսինը պնդում, որ դուք թմրամոլ մարմնավաճառ եք։ Ես խնդրում եմ։ Աբացույց կա, գոյություն ունի, բժշկություն կա, խնդրեմ։ Եկեք մենք օրը ինչ իրավիճակ ենք։ Արնի անալիզ ենեն։ Եթե մեզ սխալ իմ արնիս մեջ մեզ սխալ բանում գտան, ես ամբողջ կյանքով իշքան որ պիտի ապրեմ, ես պատասխան կտամ։ Եթե չէ, ես խնդրում եմ բոլոր մարմիններին, իրան ենթարկեն ամենախիստ պատժի։
Իրանը սարները լրիվ սխալ են։ Ինչի՞։ Ինքը զբաղվում է ձեզ, եթե այս ամենը զբաղվում է։ Այն բանով, որ ինքը խմիշկի ազդեցության տակ։ 2011 թվին շուր է տվել իմ տղիս մեծ տղայիս ավտոն։ Այդ շուր տալուց հետո ինքն է հետը շուր է եկել։ Հարևանի դժտումով իրան պես ալկաշ, իրան պես հարբեցող։ Ամեն օրը 3 շիշ արաղ իմ տնից բացառված է, խնդրեմ զանգեք գյուղի կոմիսիոնին աշխատ։ 3 շիշ։ 3 շիշ օրական։ Խմելով, հարբելով, հենց իր գիտակցությունը տեղ ներգալում կռիվ, երբ սկսում էր իր ախպերը 10 անգամ համար ունիմ, խնդրեմ, եթե պետք է զանգեք։ 10 անգամ եկեք, իր շիշը գլխի տեղից բաժակով հանե, իրան ծեծել է բաժակով։ Լավ, տիկին Անահիտ, եթե ասում եք խնդիր ունի խմիչքի հետ, շշի հետ ավելի մտերիմ է, քան մնացածի, ինչի այս պատմության մեջ կոնկրետ անուններ շոշափվում, ով է Ռաֆոն, ինչի են Գալոյանները ձեր կավատը։ Իրա քրոջ երեխեքն են, իրա սեփական քրոջ երեխեքն են, պաշտպանել են միշտ ընձի, ես անպաշտպան եմ եղել։ Ընձի օգնող չի եղել, զանգել է ինքը, կանչել է քրոջը, քուրը եկել է իր երկու երեխի հետ, պաշտպանել են ընձի, որ ես անբարոյական չեմ, ես կեղի մեջը կապրեմ։ Պես բան գոյություն չունի, ինքը միշտ խմիշկի ազդեցության տակ տնդելու օր, ինքը բան է, անբարոյական է ու վերջ։ Ինչի անբարոյական, ինչի թմրամոլ, այդ կանեփը, երբ որ գտել են ձեր տանը, եթե նման դեպք է եղել։ Ինք, չունի, քաշինագով բերեցի տվեց, ինչի։ Ինչ կամազի, ինչ կամազի արգղի մասին այդ պատմությունը։ Կամազի արգղը մինչև հիմի գյուղի տան կողքը, ինչ որ ինքը կամազի վրայից վերցրել գցել է, այդպես դրած է։ Բացարձակ ձերտվող չի եղել, բացողն ինքն է եղել, փակողն ինքն է եղել։ Ինքը միշտ իր մոտն է եղել։ Ինչ որ կլուշներ կան, մասեր կան, ես չգիտեմ ինչ էս կան։ Հետո ինքը դրանք վաճառելուց հետո նոր այդ արգղի կոբեկը վերցրել է, բաց է թողել։ Տիկին Անահիտ, առնվազն տարօրինակ է, երբ դուք ունեք երկու որդի, որոնցից մեկը այսօր ձեր կողքին է, մյուսը ճիշտ հակառակն է պնդում, ինչպես ձեր ամուսինը։ Ճիշտ հակառակը, մինչև ինքը խոպանի մեկ տարի մնացել է Ռուսաստան, մեկ տարուց հետո եկել է, տան պատճառով իրանք ընձի դուրս են երը, հարսեսեփական որդին։ Այո, իմ սեփական տնից դուրս են երը, իրան են տարբերվել լեննական։ Սեփական, սեփականատերը լեննականի տան սեպագանատերը ես եմ, ես ընտանիքներ ապրել եմ երկու օր։ Տիկին Անահիտ, բայց հիմա ասում եք, նրանք զրկել են ձեզ տնից, տան պատճառով են ձեզ հանել, միևնույն ժամանակ ժամանակին մեզ պնդում էիք, որ երբ կատաղում էր ձեր ամուսինը խմիչքի ազդեցության տակ, դու գնում էիք, մտնում էիք հարսի ծոցը, հարսի հետ էիք գիշերում, որ հանգիստ լինեիք։ Այո, հարսի սենյակը։ Միշտ ինքը սպառնացել է, իր մոտ միշտ դանակ է եղել, ինքը քաղաք եկե դանակ է վերցրել, լիտրանոց միշտ սպիրտ է առել, բերետունը բաց է սկսել է խմելը, իրան ախպերը, իմ հարևաններս բոլորն է կրնան աբացուցել։ Այդ ժամանակ ինչ հարաբերություններ ուներ հոր հետ Գարիկը։ Շատ վատ։ Ինչ որ հիմա էս ձևի իմ տղես։ Գարիկին էր ինքը այդ Գալոյանների հետ այդ բաները մտցրել ուղեղի մեջ, Գարիկը հիմա արդեն քելքի է դի։ Շատ եմ աղաջել ձեզ, զանգեմ Գարիկին, կարաս կա բանը խոսա իր դեմը։ Գալոյանների տուն զանգեք, ի՞նչ կերնի։ Ես արդեն ես կարաս կանիդ կամ բանի դանեսի։ Իրանցեն երկու բառ լսեք։ Դոնքի չեմ կարաս։ Թուք։ Լստոտես։ Հա, լոկո խիղտեմ ստես։ Երևի երկու տարին ծառայր Միշկովս։ Հիմա ամբողջ Գյումրին եւ ձեր գյուղը, որը Գյումրից է, մի քիչ հեռու է գտնվում։ Ձեր այս ամբողջ պատմության վկան է։ Բոլորը խոսում են ձեր ընտանիքի մասին։ Այո, բոլորը։ Նախքան էս սաղերը։ Որտեղ ինքը խմիշկի ազդեցության տակ։ Ելեմ կանեմ դուս իրանից խամեմ։ Աստանով կայ գնացի ավտոբուսի։ Կոմիսիոնն է 2 հատ կոմիսիոնի կա, կոմիսիոնն է մտե վաշկաբեգի, իրան հրել են, դուս են հանել։ Ռեցեդախոսին տես։ Ոնց մեկը իր հորողպոշ տղեն է, կոմիսիոնն տես։ Աշխատողը։ Դուս է հրավիրեան ու խանութից դուս գնա։ Խնդրեիք, որը մեկը այդ յուղը կան մտնի, ընդդի հարցնեն։ Իրանից դու ուրամեն նման բանը մենեն։ Քեզ են կան հարցնեն։ Հա։ Հա։ Հայ շատ ուրախ եմ։ Հա, շատ ուրախ եմ այս դվախտ, որ աշկերտ արում։ Ամիս ինչ եղնի։ Դու տեսնես։ Ես քու Գյուլել բդի տվազերնեի Ղարաբաղ ենի արդեն չա։ Ծնողի լսեք, խնդրեմ։ Ձեր հիշողության մեջ երբ է տպավորվել առաջին դեպքը, երբ ձեր տղամարդը, ձեր ամուսինը, հա, ձեզ մեղադրում է նման արարքների մեջ։
Մի 2011 թվականի հունվարի 1-ից, երբ որ մինչև ինքը ավտոն շրջել է, շրջելուց հետո ինքը սկսել է ինձի 28-29 երեսին, երբ որ մեջ բռնված, միշտ վաշկաբեկել է վերջի անբարոյական խոսքերով։ Ես դիմադրելով մինչև այն աշճանին եմ, հասեր ստիված ինքը ինձի ծեծել է, ես անպաշտպան եմ եղել, ստիված թողել տնից փախել եմ իր քրոջ տուն։ Քրոջ տնից քուրը զանգել է իմ աղբորս, ոչ թե զանգել է աղբորս տանկին, ոչ աղբերը քեզ եկել, աղբերս եկել ինձի տարել իմ հայրական տուն, ես 2 ամիս ու կես ապրել եմ իմ հորս տանը, հորս տանը ապրելուց հետո չրախլված քուչեքը, Գալոյանների տունը, Տիրագոսյանների տունը, ճիշտ են եմ ես։ Իրանը թավոկվայ ապր ծպր մի խոսա։ Ես զարմանում եմ, Գևորգ ջան, ես հասկանում եմ, գուցե հայրդ հասցրել է, դեռ որևէ ապացույց չկա թե այս կողմից թե այն կողմից, բայց այն ու ամենայնիվ ծնողի հետ խոսել եմ, տղիս ըստի ստուս հանեք, հա, ուղագի կխնդրեմ։ Ձեր տղան ինքն էր այնտեղ ջարդում բարում։ Չէ։ Եթերից դուս։ Իրա կամքն է, Գևորգ, կուզես մնա, կուզես գնա, ցանկությունը քոնն է։ Սարի թող հանգիստ խոսա։ Գևորգ, դե ուրեմն լռի։ Սարի, որովհետև ծնողի հետ դու եթերում ես, քեզ նայում ամբողջ հանրապետությունը, ծնողի հետ այդպես չեն խոսում, ինչ էլ որ պատահելա, դա կարող եք դրսում ինչ որտեղ հարցեր լուծել, բայց եթերում մի քիչ կորեկտ պետքա պահել, որովհետև դիմացդ հայրը տա նստած, կամ դուրս արի, կամ քեզ ուրեմն զսպի։ Լավ, այնուամենայնիվ փորձենք շարունակել, հա։ Չէ դեմդ։ Դեր այն աշճանի բաները իմ գալոսոր։ Ինչ աշճանի բաներ։ Ինչ։ Միլիցիայությունը ստանեմ, նստծնել ես տալը։ Հա, կողերը Սերգեյ ջան, դու ես գալածը քրվում ես։ Դու չես քրվել։ Տեկին Անահիտ, Ռաֆոն, ինչի է Ռաֆոն գլխավոր կասկածյալներից մեկը, ինչու են ասում, որ ձեզ Ռաֆոյի հետ են բռնացրել։ Ինչի Ռաֆոնն է եղել շապատներով մնացել։ Խնդրեմ զանգեք, բարձրաբանեք։ Ես եղել եմ Տեկորոս տունը։ Ինչի են Ռաֆոյի հետ կապում ձեզ։ Ինչ են հարևանները նման բան ասում, այդ հարևանը։ Որտեվ իրանպես արկաշ է, հարպեցող է, հարպը մեն արաղի ազդեցության տակ մարդկանց վարկաբեգում են։ Ինքն ու նույն հարևանը, ինչի մյուս հարևաններին չեմ ասում, որտեվ մյուս հարևանները, կշտված խելացի մարդիկ է, մեն մենակ մայլի մեջ է, ինքն է, սպես հարպեցող ու այդ կողքի ես էի ախմախը։ Խմիշտ մեր շիշը, մեր լիտրանոց շիշը առավոտ սկսում է ժամը 8-ից մինչև իրգվա 10-ը չկա այդ լիտրանոց արաղը։ Որ տեսար այդ արդեն բորդի ասա։ Իտեք ինչ էինց է դա գրգրում ներեղություն։ Այ ասում է 5000, 10000, 20000 դոլարը մեր ձեր տանը գումարի կարիք եղել է ձեր տանը։ Մեր տանը գումարի կարիք շատ եղի, ես ըմբես ծայրայեղ ապրում եմ ունեցել։ Այդ ինչ գումարներից է խոսում ինքը, այսքան գումար եմ բերել, խոպանում եմ եղել է ընտանը 4 տարի Լենինգրադ։ Լենինգրադ աշխատելուց հետո ինքը բերել է 3000 դոլարով, 1 5000-ով, 1 2 տարվա ընթացքում բերել է 8800 եվրո, վերջի տարին 2008-ը թվին բերել է 14000 դոլար, դոլար է բերել։ 9 թվին 8000 եվրոն։ 9 թվին 10000 դոլարով բերեցի տան փողից։ Որ հավաքենք տուն առնենք։ Լենագան մեզտեղի ամուսնացնելու միտք ունենք, տուն առնենք։ Ամուսնացնելուց հետո առել ենք այդ տունը 15000 դոլարով, այսինքն իր մեծ տարվա աշխատանքով։ Առել ենք այդ տունը, մնացած աշխատանքը ես հավաքել եմ, ես եմ հավաքել։ Առել ենք հարսից ոսկեղեն, կնունք ենք ել երկուս տղես ու հարսից անկնունք են եղել, կնունք ենք ել, հետո մեծ հարսանիք ենք ել։ Այդ մեծ տարվա աշխատանքով 2009 թվականից ինքը դուրս չի գնալ։ Փոքրիկ դատար, որից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է եթեր, հասկանալու համար այս պատմության մութ կողմերը։ Ի վերջո, ինչու է այս ընտանիքը եկել այստեղ եւ ի ցույց դնում իր կերտոց սպիտակեղենը, հեռու չգնաք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դու դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Խոպանի խերը տարիներ շարունակ գտնվում է հանրապետությունից դուրս գալիս ու իմանում, որ կինը մարմնավաճառությամբ է զբաղվում, արդյոք ամեն ինչ այդպես է։ Աշոտ Իսրայելյանը օրվա հացը վաստակելու համար հաճախ էր մեկնում Ռուսաստանի դաշնություն, սակայն ռուս-հայկական խոպան դասական դարձած բանաձևը միայն առաջին հայացքից էր իդեալական։
2010 թվականին համաշխարհային տնտեսական ճգնաժամի պատճառով Աշոտը ստիպված եղավ մնալ հարազատ Ջրառատում, որտեղից էլ իրեն տեղեկացրին, որ իրական ճգնաժամը հենց իր ընտանիքում է տիրում։ Աշոտի խոսքերով որոշ ժամանակ անց պարզ դարձավ, որ կինը Անահիտը իր բացակայության ընթացքում ժամանակը զուր չէր վատնում։ Ավելին, Աշոտի գուրգուրանքների պակասն էլ օտար տղամարդկանցից էր ստանում։ Միայն երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում պարզ կդառնա, արդյոք այլ տղամարդիկ եղել են Անահիտի կյանքում։ Խոպանի Խերը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Փոքրիկ դատարից առաջ դուք կարևորին ամենահասակ, հա՞, Գյումրի բնակարան, որի որը գնել եք ձեր որը գնել ենք մեր մեծ տղայի համար։ Այո, Գարիկի համար։ Այո, ամուսնացնելուց հետո պետք է իրան բաժնենք, մինչև տանենք, դնենք այդ տունը։ Սպասեցին, մինչև առաջ երեխեն ծնվեր։ Իսկ ինչի էին գյուղում ասում, որ ձեր տուն հարց չեն տա։ Դուք պարոն Աշոտ նման բան էիք պնդում։ Այո։ Դի գսել է իրան աղբոր տղեն։ Որտեւ այդ տարի, այդ տարի հենց 2005 թվին ես հենց գնացել եմ Լենինգրադ։ Այդ թվին իրան արդեն տեսել են, խոսք եղել է, որ այդպես բան կա, բայց ես էլի գլխուտակ չդրի ու չբանեղա ու հետո է թողի գնացի նորից էլի իմ գործս աշխատանքից։ Այսինքն չպիտի հարց տային, որովհետև այդ տուն, որտեղ պիտի գնաս, կեսուրը հարցի մարմնավաճառ էր, հա՞, չպիտի դրա համար հա։ Դուք դա պնդում եք։ Այո։ Ես խնդրում եմ ինքը աբացուցի դու։ Բեր աբացուցի կամ։ Թող աբացուցի, եթե ես իրոք այդ հանցագի տերն եմ, ես ինքս պատիժս մեծ սիրով կկրեմ։ Եթե չէ, ինքը ամենախիստ 27-ին հրաճալ հարց ցուր, սա օր վեշտ բարձր գնացիր Լեննագան։ Իրա քարագուսին ընդեղ է, իրա գրանցումը ընդեղ է։ Իմ մասն է բաժինս, ես տալում եմ Թորիս։ Թորիս տամ։ Ինչի մասն է բաժինն եք տալիս։ Իմ այդ տունը երբ համատեղ սեփականություն։ Խոսքը Լենինականի Գյումրիի տանն է վերաբերում, որը Գարիկի անունով եք գնել։ Այո, Գարիկի անունով չէ, իր անունով է, ժամանակ։ Գարիկի համար նկատի։ Այո, Գարիկի համար է յառել։ Ես այդ իմ մասն է բաժինս ես տալում եմ Թորիս։ Դու է գնաք ու մասն է բաժինի մեջն ըստի մենագնձի ցերու, ես արդեն նադայել եմ եղի։ Ես է գլոխը սարնի մեկ կողմից։ Լավ, ինչը հիմա չեք կարողանում կիսել, տիկին Անահիտ։ Ինչն է ձեր խնդիրը։ Ինչ ես պարոնը։ Լավ, չեք կարողանում ապրել 20-ի տարվա ամուսիններ եք եղել։ 27 տարվա ամուսիններ եք։ Ամեն ինչ լինում է կյանքում, ամեն ինչ, բայց որ անհիմն մեղադրանք լինի։ Իմաստը ո՞րն է։ Ձեր ամուսինը ինչի է եկել այսօր իլուր ամբողջ աշխարհի պնդում, որ իր կինը թմրամոլ մարմնավաճառ է։ Այո, ունի կավատներ։ Ես խնդրում եմ աբացույց ամեն մեր խոսքը։ Ինչու՞, պատճառը դուք հասկանում եք ինչու՞։ Ես չգիտեմ պատճառը։ Ասես որ նա թմրանյութի ազդեցության տակ եկել ու խոստովանել էր բոլոր, այսպես ասած, անցած ճանապարհը։ Այ հիմա մի հատ այդ հարցը էլի տանք, որ իրոք նման բան չի եղել։ Ինչի մարդի 24-ը։ Ես բացառական եմ, բաղապաշտ չունի։ Էս մի կողմը կպնդի, որ նման բան է եղել, տիկինը կպնդի, որ չի եղել։ Հնարավորը այստեղ ո՞րն է։ Ժխտողական քաղաքականություն կամ այստեղից շիզոֆրենիա ուղակի, որը պնդվում է։ Հիմա դուք ինձ կարող եք բացատրել ձեր ամուսինը, ձեր մասին ինչի է նման ինֆորմացիա տարածում։ Նման ինֆորմացիան ես ծնեմ խմիշկի ազդեցության տակ հարևանի խոսալով։ Հիմա խմիչքի ազդեցության տակ է։ Ով։ Հնարավոր է, ես չգիտեմ։ Ինքը ուզում եք գամ ասեմ, հո արասուկ է։ Ես չգիտեմ։ Ինքը ինչ ազդեցություն ունի, ինչ ունի, ես չգիտեմ։ Աշոտ, հլը հո արա։ Խնդրեմ։ Քինքան ապուշի օր։ Չէ։ Ես ինձ դուր կեր դրեցի, ես չեմ պատերացնում։ Պարոն Աշոտ, եթե դու պնդում եք, որ մարմնավաճառը թմրամոլ է ձեր կինը, տանից դուրս է քանե գնացել է, որտեղ ուզում է ապրում է, չէ՞։ Ինչու՞։ Որտեղ չի ուզում, ինքը գնացել է Գյումրի իր տունը, իր մասն է բաժինը, հարց ուտեղից արդեն ընդեղ է տարենս ծերը։ Սի դու եք ու մասն է բաժինի մեջ ես դի։ Դու ես տարենս ծերը։ Դո քուիշ գործը ես այդ բալուկը։ Ուսում ես ճիշտ ես սա։ Ինչ է եղել։ Ինչ է եղել, Գևոր ջան։ Ես բալիկները չեր տալում Գարիկին։ Իսկ մեր իրանք պետք է ուլիցա ապրին։ Իրա մեծ տղ ունես եմ, իմ մեծ ապրում։ Գարիկին, հա, կնկան ու երախուն։ Իսկ մեր ուլիցները պետք է ապրին։ Գարիկը վաղ Ռուսաստան էր։ Զանգում էր Ռուսաստանները, թե պետք է Գարիկին մորթել տամ այնտեղ։ Պետք է վերածնել տամ։ Ինչի՞ ավտոնոր շրջել է։ Հա։
Իրա ուղեղի հետ չդեմ ինչ է կատարվում։ Հա, այդ կարող են քեզ։ Լավ, եթե քո դու պնդում ես, որ այդ ամեն ինչը ավտովթարից հետո է եղել։ Խնդիրներ ունի առողջականի, իսկ ավելի կոնկրետ գլխի հետ, հա։ Դու որպես որդի չես կարծում, որ պետք է բժշկի տանել, ոչ թե ասել կտան բերանդ կջարդեն։ Չի եկի։ Հրաժարվել են։ Մի քիչ առաջարկել են, ինքը չի եկի։ Հրաժարանի ինքը միշտ հրաժարվել է բժշկի։ Ես չեմ ինձ հոգեգան։ Իմ ամեն ինչ է տեղում է, ես աշխատող մարդ եմ եղել։ Լրիվ կյանքս, լրիվ ամիսներով, ամիսներով նաձե յայլեկը բարգե խոդեմ հնձի որ բերեի խոդը ծախեի փողերներ բերեի էստերի լեկտիներին կերծերի բան աշոտ ինչ կասեք ինչի է քրեական հորց հարուցել ձեր որդու նկատմամբ փողեր ամսի 5-ին խփել կոդրտելին այսինքն հունվարի 5-ին հունվարի 5-ին գնացել եմ գյուղ 31-ին տղես էջենցի բերել ամսի 5-ին խփել է երբ է գնացել ոստիկանություն 5-ի 5-ի օրն եմ գնացել Եդ օրը չի եղե, վեցին վիխատնու եղե, ինչ որ էց բանի կա, յոտին գնաց է, գրել ենք, ամեն, ճարտանագրություն, յոտին եմ վերցեր է, ամսի յոտին, ու հետո ուղարգել են բժշկական կամ։ Ոնց հախպեցուց կտակ մի հատ, ոնց հախպեցուց կտակ Եկեք ինձ վրա ցույց տվեք։ Ես կանգնեմ։ Դուք ո՞նց է խփել։ Չէ, տեսեք, մասնագետները հիմա շատ կարևոր հարցեր են ձեզ տալիս։ Տեսեք, տեղի վրա ու ես արդեն տեսա որ երկուսն է հարցակվել եմ վրես, ես գլոխս պահեցի։ Ովքեր երկուսը ովքեր են եղել։ Երկու տղա։ Բաս մեկ կողերը սա ջարդե։ Հա, հա։ Չէ, նոր ասում եք բռնեք ցել են, հետո ասում եք կողերը սա կոտրել։ Հա, կողերից խփել են իա։ Ջարդած է։ Ոստիկանությունն է դիտե դատական բժիշկներ է։ Բժշկի մոտ գնացել եք դատական բժշկի։ Ասելա հարված է բժիշկը։ Ցուցեք տվե ո՞նց են խփել։ Հա։ Ցուցեք տվե ո՞նց են հարվածը։ Ես ծվեմ։ Ես գլոխս էի պահի աչքերից խփեն։ Գալքուշ խփեն։ Խփել են։ Որն է խփել այդ դեպքը։ Գևորգ, դու ունես այդ դեպքի առնչությամբ քո պատկերացումներն ու պատմությունը։ Ինչ է եղել այդ օրը։ Այդ օրն օր եկավ ինքը տուն։ Գվել էր որ այդ տունը 4-ադ ապրանք է մնաց։ Էդոնք է ծախը։ 5 ադ էր։ 4-ը հաճ։ Էդոնք ծախը, չթողինք։ Փոքր տապոր կար տունը, ինքներ պայ։ Վերցրավ տապորը, հասնում եմ օրս վրա, որ տապորով ձարգի։ Եթե երկրորդ օրը։ Ձերը բռնել եմ։ Ձերը տապորը արևոր ինֆորմացիան սկսում է գալ վերջապես տապորը ձերն են արել դրան դուրս չի ծեծմին երկուսով էլի ծեծմեին այդ օրն է ինչ որ իջել է աստանոցին հա ընկերս եք ես դեսե որ ավտոյի տակ ընկնելուց էս բրձուր սրլած է ընկել էս կանալը դու ես սև բենվեն ումն է եղե որ սրլածը փախել էս ընկել էս կանալի մեջը դու սեդա խոսին էլ է տեսեք Անկել է առուն եւ վնասել է հարտովս տեսելու սա ջարդում է։ Ինչի է դա բանը ջարդ խփածն բանը չի տարբերեմ բժիշկը։ Բժիշկը հետ կան ուրեմն ասան հասկանալի է։ Շատ լավ մասնագետների օգնությանն եմ դիմում Արկադի նախ եւ առաջ բար երեկո քեզ եմ լսում։ Խնդրեմ։ Գևորգին առաջին, հա։ Սմերտը։ Քանի անգամ եք ցես կրտուքի մեջ ընկել ձեր հոր հետ։ Իրա։ Հա։ Իրա դες ցես կրտուքի մեջ բաբշե չեմ։ Վիճաբանության լիզվակարիվ շատ է եղել։ Ես կրդուկ այդ մի օրն էլի։ Այդ 5-ի օրն էս արդեն սկսեց ծեծել։ Լավ, իսկ շոտվանից եք ալկոհոլ օգտագործում մեծ քանակությամբ։ Ալկոհոլ ո՞րն է, եթե տունը մարդ է եկի, դեպտոր եղնում է տունը, ինչքան հյուրեր են հավաքվում կողք բոլորը ցաղ վախտե լիքն եղնում։ Սուտ է խոսում։ Լրիվ եթե նստեք գերել եմ, խմել եմ, ի՞նչ եղել։ Մաքսիմում ինչքան եք կարողանում խմել։ Որքան ալկոհոլ է։ Ան 2-3 բաժակ իշքան։ Ոչ աղել։ Դա բաժակ։ Դրանից շատ ես եմ նույնիսկ խմում։ Ահա ալկոհոլի գեյ։ Հրաճան ես քեզ հետ համամիտ եմ, համամիտ եմ։ Ալկոհոլի գեյ, բայց այդի ալկոհոլի գեյ աշխատանք է, կան դիշերուցերը ռուլի ավտոյի մեջ կարուսավ ավտոն, քեզ հետ քաղաքի մեջ Լենինգրադի մեջ։ Լավ տիկնոշն։ Ու այդ կան աշխատի։ Արկադի։ Տիկնոշն էլ մի հարց կուզենա այդ տարի, հա։ Ահա, ձեր կյանքում ուրիշ տղամարդ եղել է, բացի ձեր ամուսինը։ Ոչ, չի եղել ու չի եղնի։ Ես եթերից հետո, հա, եթե կարելի է իրանց հետ խոսան, որովհետև եթերային չի, ինչ որ կուզենայի հիմա ասեմ, հետո կփորձեմ։ Շատ լավ, Մանուշ։ Ես ճիշտ ասած, այս ընթացքում ուզում եի հայերեն իմ ասած բառի հայերեն տարբերակը գտնել, չգտա։ Ինձ թվում է իր մոտ Աշոտի, հա, ոնց որ ստարչսկի մարազմ, հա, հայերեն տարբերակը չգիտեմ։ Ինչ որ անթադ ժպտում, անթադ ծիծաղում, անթադ կոպիտ ասած ձեր շրթունքներն եք լպստում, որը դա
խմողների մոտ շատ կա։ Եթե լավ, պարոն Աշոտի մոտ Ստարչեսկի մարազմ է, հա, ծերունական ցնորք, այդպես է կոչվում։ Ինչ է դեպքում Գարիկի մոտ, այսինքն մյուս որդու մոտ, որը կնոջ հետ այսօր պիտի ներկայանար, բայց վերջին պահին չկան։ Ասեմ հիմա։ Իսկ սկզբանե Գարիկը շատ լավ է եղել մոր հետ, ինձ թվում է, իհարկե, քանի որ մյուս կողմը այստեղ ներկա չի, հայրը երևի թե խոստացել է տան բնականի մի մասը սեփականա շնորհել որդուն եւ հարսին։ Բայց քանի որ մենք գիտենք մեր տիկինն էլ ունի, այդտեղ համատեղ գույք է, երկուսն էլ հավասար իրավունքներ ունեն, որպեսզի այս վեճը ստանա իր լուծումը, կարող է ամեն մեկը իր բաժնի մասը առանձնացնի եւ վեճը լուծվի։ Իսկ ինչ վերաբերում է քրեական գործի, եթե բարոյականությունը հնարավոր է, հաստատված չէ այստեղ անբարոյականություն, որտեղ ինչ խոսում է, այո, հաստատել, ի վերջո այս, եթե երկու կողմից նայենք, հա, եկեք հասկանանք հարգելի մասնագետներ, մի կողմից նայում ենք, եթե անմեղ կին է տարիքով, հա, տարի անմեղ կին է, իրեն մեղադրում են թմրամոլ եւ մարմնավաճառ լինելու մեջ, բնականը վաճառեցին, կիսեցին, չկորավ դա։ Մարմնավաճառի համբավը, թմրամոլի համբավը մնաց։ Նույնն էլ ճիշտ հակառակը, վաճառեցին, կիսեցին, եթե նույնիսկ այդպես չի։ Բայց այս վիճակն է։ Մենք ամուսնու ասածով չեն կարողանում, որ ես կինը։ Ես կնոջ ասածով եմ ասում, կնոջ ասածով։ Այս կինը իր գյուղում, իր քաղաքում ստիպված է գլուխը կախման գալ, այդպես չի տիկին անայի։ Այո։ Դա այդ քրեական գործը ինձ թվում է արդեն Աշոտի հանդեպ պետք է քրեական գործ հարցեր, ոչ թե որդու։ Իսկ հիմա ինչ վերաբերում է որդու քրեական գործին, մի րոպե, ինձ թվում է դուք վերջիվերջո հայր եք երկու տղայի։ Այսօրվա օրով դիմել եք ոստիկանություն, ձեր տղային հնարավորա 3 տարով ազատազրկեն։ Ես չեմ հասկանում, ի՞նչ է ձեզ հասնում դրանից։ Ոչ մի բան ինձ չի հասնում, այն օր խփել ուրեմն ես պայ եմ հասել եմ, ես Աշյանի 2 տարի բանակ ես ծարայիս, մորից 1 կոպեկ ստացել ես, մեր ծամյա։ Բայց կոպեկը ի՞նչ կապ ունի ձեր տղայի հանդեպ քրեական գործի հետ։ Որտե՞վ ինքը խոսքեր գալու որ բաջան ես կող կդեմ, հետ չվախենաս, ես ծանգում եմ։ Ջանգաներ են այսօրվա օրով ամաչել մենականում քայլեն։ Մի վարկյան մի հարցել, հա, եթե գալի։ Պարոն Աշոտ, լավ, եթե ի սկզբանե այս տղան էլ ձեր տեսանկյունն է կիսել, ասել է որ տիկին Անայիտը անբարոյական է, այսօր ինչի է անցել տիկին Անայիտի կողմը։ Ես չգիտեմ, այդեղ անցնելը կամ երկու աղբյուրն է այս գործի մեջ, զաստավի տները կամ որևէ մի բան կա այդեղ։ Ինչ, ինչ մի բան, էլի ինչ մի բան կամ ի՞նչ կարող է լինել, ի՞նչ վախեցրել են կամ ինչ են երը, ես չգիտեմ։ Ո՞վ պիտի վախեցներ։ Գալոյանները։ Այո։ Կյանքում ճաղերը ախպերներս կային ինձի բանս են։ Թմբրա դեղերը ամեն ինչն է իմ տունս քերեսը։ Լավ, հասկացա, բան չի փոխվում։ Ես քրվել եմ իմ տանս մեջ հայոյան կեմերի քուրսե կանգնած իր երկու տղեն հետ, ցելեմ իմ տունս ես թմբրա նարկոտիկ բերողի մերը հետո ինքնոր ելավ փախավ, երկրորդ օրը Զանգես մեջ երար, մեր կքրվել։ Փախավ գնաց 3 ամիս ընդոս քուչեք։ Սուտ մի խոս, ամի զանգեմ մի գարի բաներ։ Հարգելի Աշոտ։ Այո։ Ուրեմն դուք ծանր մեղադրանքներ եք այստեղ բերել, որը հերքելը շատ հեշտ է։ Դուք մեղադրում եք, որ թմրամոլը ինքներդ էլ դիգին Անայիտը կարող է դիմել նարկոլոգիական դիսպանսեր, որտեղ փորձագետերը դատաբժշկական կարող են տալ ընդհանրապես օգտագործելա թե ոչ, բացի դա, որպեսզի դուք լավ լսեք, դուք այնքան եք ասել, որ ոստիկանությունն է գիտեր, եթե նման թմրամոլության մասին խոսք է եղել, ոստիկանությունը անպայման տիկին Անահիտին կուղարկեր նարկոլոգիական դիսպանսեր, որտեղ կտային եզրակացություն, թե իրոք նա օգտագործում է կամ իրացնում է, այսինքն եթե դա հերքվի, ուրեմն նշանակում է մյուս ձեր մեղադրանքն էլ է հերքվում մարմնավաճառություն, այսինքն եթե մի տեղ կա ձեր կողմից անհիմն մեղադրանքներ, ուրեմն մյուսն էլ է այդ դեպքում, եթե դուք համոզվեք գոնե մի անգամ, որ ձեր մեղադրանքները անհիմն են, կարող եք ներերություն խնդրել եւ ձեր կնոջից եւ ձեր որդիներից, որովհետեւ դուք այստեղ մեղադրում են ձեր տղային, բայց ցանկացած տղայի եթե այդպիսի մորը մեղադրանքներ առաջադրեն հոր կողմից, հավատացեք սպանության կհասնի, չեք հասկանում ինչ է փոքր, ինքները չեք գիտակցում, չեք գիտակցում։ Պարոն Իրավաբանով, այսպես պաշտպանեց տղայի շահերը, ես որպես
Ինքս էլ հայր եմ, երկու տղա ունեմ եւ երբեք թույլ չեմ տա, որպեսզի հոր հետ տղան այդպես խոսի։ Դուք տղա ունեք, կներեք։ Չէ, բայց հայրը պիտի խոսի այդ ձեզ։ Երեխություն, դուք տղա ունեք։ Ոչ։ Եթե դուք տղա ունենայիք եւ մասայական նաձեզ ասել, որ կտամ բերանը դուք։ Իսկ հայրը մասայական ասում է, որ մայրը թմրամոլա մարմնավաճառը դա քիչ է։ Դա գիտեք ինչ կա, ինչ վերաբերում է թմրամոլությանը, դա կարող են այո ապացուցել։ Երեխություն, դա կարելի է ապացուցել, դա իրոք կա դիսպանսեր, կարող է տալ ինքը իր անալիզները եւ ապացուցի, որ նա թմրամոլ չէ։ Մարմնավաճառության հարցը չգիտեմ, բայց եթե տղա երեխան, որին բանակում, որին ամբողջ կյանքը թե աշխատել է, թե ինչպես է բերել այդ գումարները, կինել հավաստես նույն փաստը։ Բայց դա իրավունք չի վերապահում, որ նման բառեր ասի։ Բայց դա իրավունք չի վերապահում, որ տղան հորը ասի, կտամ բերանդ կջարդեմ։ Ինքը հիմա այդ նույն տղան ինչ ազգանունա կրում, հատ կարելի է իմանալ։ Հոր ազգանունա, չէ՞։ Իհարկե։ Ու իր մեջ հոր արյունա։ Ես համաձայն եմ, կարող է ինչ որ ընտանեկան տարբեր կոնֆլիկտներից դուրս է եկել ի վերջո այս խոպանի խերը, այս դիպվածը, բայց տղան կարող է ինչ որտեղ զսպված լինել, ես դա ընդամենը ասում, եւ հորը մեր ներկայությամբ այդպես չանարգել, ընդամենը սա էր իմ ասածը։ Բայց եթե ինքը իր տղին էլ է վարկաբիկը, իշքան կարելի է լռել։ Գիտեք ինչ կա, դա իր հայրն է։ Իմ տղես բանակից եկել է 3 օրվա բանակից գալա, ինձ մեն մորը թե դես հնարավոր է դես բան։ Այդ բանից հետո դու ի՞նչ։ Սա խոսին էլ է։ Եթե եղնիկ դու ձեր տղան ինքնա դա քո հայրն ու այնն։ Այո, եթե ձեր տղան եկել է, դա փոքր է։ Եթե այն տղուք ցեթե մորը թե դես, հա։ Ես շատ եմ։ Դու ես կը մուղորտեմ։ Ինձ բախտը բերում ես սաղի։ Ու ուղակի չես հասկանում ինչա հայրը։ Ես հասկանում եմ, որ ձեր եթե դու հասկանաս ինչա հայրը, հնարավորությունների մեջ չի մտնում դա, բայց ասեմ ձեզ հնարավոր է, տեսել եք։ Գիտենք։ Դու վիրասածների դի ուրիշ։ Հրաժարականները համաձայն են, մարդու ես, ընտանեկան կոնֆլիկտները, դա ծնողները իրանք դուք փոխանակ հաշտեսման ճանապարհ եք գտնեք։ Ասում ես կտամ կամ մորթեմ, վերանդ կջարդեմ, սա տղայի խոս չի, ցավը տանեմ, բալիկ ջան։ Ինչի՞ դու հոր խոսքը որ կան այնպես անպատի։ Եթե հայրը մեծ մարդ է, դու մեծ մարդ է, հաթող ջան, մեծավարի պայ չկանի, ուրիշների մոտը կանի ինձ։ Սարգիս, ես չեմ կարծում, որ դու ընդհանրապես մի քանի ժամ զրուցելով կկարողանաս մարդ տեսակին փոխել, համենայն դեպքում շնորհակալություն, որ գոնե փորձեցիր։ Պարոն Դեղտրիկյան։ Կրակ առանց ծուխ չի լինում։ Մենք հիմա փոխադարձ մեղադրանքներ ենք լսում միմյանց նկատմամբ, որոնք մեր հերոսները իրար նկատմամբ արտահայտում են։ Կարծում եմ ճիշտ ասեցին, որ ընդհանրապես այդ հարցը պիտի պարզի երևի համապատասխան մարմինները որոշեն, թե ով ինչ չափի մեղավոր է, պատասխանատվություն ունի։ Ուղղակի մի բան առկա, որ մենք փոխհարաբերություններից տեսնում ենք, թե ինչքան ցածր է գլորվել այս ընտանիքը, թե ինչ բարոյա լքված վիճակում է գտնվում, որովհետև նման փոխհարաբերություններ, դա ինչ ասեմ, նորմալ ընտանիքում անհարիր է ուղղակի։ Իսկ մնացածը արդեն պիտի պարզեն ու ճշտեն համապատասխան մարմինները։ Ընդհանրապես մի փոքր սիրով եղեք միմյանց նկատմամբ։ Վերջիվերջո ընտանիքը, ինչքան էլ մեկը մեկի հանդեպ թերությունա թույլ տվել, սխալա թույլ տվել, փորձեք ինչ որ տեղ հաշտեցման մի եզր գտնել, այս կարող եմ ասել։ Քեզ են արդեն փորձի, բայց հնարավոր չէ։ Երկու տարի, ես իմ շորս լվաց, ես ինձ համար ճաշեպի։ Լվացքս երի, ամեն ինչ, ես ինձ համար։ Պարոն Քոչարյան, գիտեք ինչ, մենք միշտ հայ ժողովուրդը հպարտացել ենք գյումրեցիներով, Գյումրու ռեգիոնով, գյումրեցու թասիբով, այսպես կներեք այդ խոսքի համար, ինքը հայերեն խոսք չի, բայց լավ է հնչում գյումրեցու թասիբով, բայց այսօր ինձ համար շատ զարմանալի է, որ տեսնում եմ նման իրավիճակ, անհասկանալի, այս քիչ առաջ պարոն Իրավաբանը ասաց, որ բժշկական ուղիով կարելի ապացուցել, ես կարծում եմ նույն բժշկական ուղիով էլ կարելի է մեզ ձեզ էլ հետազոտել, այնուամենայնիվ պետք է, ինձ կարծում եմ, որպեսի երկուսդ էլ հասկանաք, թե ինչ վիճակում եք եւ ով է ճիշտ, ով է սխալ։ Ես նորմալ վիճակում եմ։ Ներողություն, դուք քիչ առաջ ձեր մյուս ворթու մասին ասացիք, ձեր կարծիքը ինչի չի եկել, ստիպել են վախեցրել։ Շատ դա գիտեք, Գարիկը ինչի ներկա չի ըստ ձեզ։ Ես տեղյակ չեմ Գարիկի հետ ապրել։ Գարիկը ամոթի ամոթ զգալով չի եկել այդտեղ։ Գիտեցել որ սխալ է, սաղ սուտ է։ Ինչ են էս հետո։ Ինչ է պաշտպանել ինքը միշտ։ Բայց ուղղակի դա չէ, հովստավությամբ է սաղ սուտ է։
Մինչև քաղաքի դուրս գնալը կարիք է եղել իմ կողքից հետ, հետո քաղաքի տան պատճառով ինքը անցել է հոգով։ Բայց ինքը սա զբարդում է։ Իմ համար ընդամենը սարսափելի է այն, որ այս ամբողջ կեղտը կենտրոնացած է ընդամենը ինչ-որ բնակարանային քառակուսիների վրա, հա Արկադի ասել։ Հոգեբանական բնութագիր ընտանիքի կամ բան, հայրը որպես հայր բացակայում է դրանում, բոլորը տեսանիկը ֆիզիկապես էլ է բացակայել երկար տարիներ, Իրանից է գալի, այդ առաջին հերթին։ Դա մեկ, մայրը ինչքանով էլ բոլորի համար ցավալի է, տիկնոջ մոտ ամուսինը միակը չի եղել։ Ես չեմ մեղադրում նրա մարմնավաճառության մեջ, բայց միակը չի եղել։ Գևորգ ջան, դու էլ զսպիկ ես, որովհետև քեզ ես մենակ վնաստալու։ Հայրդ ինչքան էլ ճիշտ է, ինքնա դրդում այդ ամենը չինքես, հա, ինքնա այդ հրահրում, բայց աշխատի զսպված լինես, որովհետև ավելի շատ վնասալն էլ դրանից։ Որքանով կհավաստիանա պարոն Արկադի Մեհրաբյանի խոսքերը այս ընտանիքի վերաբերյալ, մենք կփորձենք հետագայում պարզել։ Կիսաբաց լուսամուտների հեռուստադիտողը արդեն հասկացավ եւ ընդունեց այն, որ Հայաստանում վերջապես գոյություն ունի իրական պալիգրաֆ սարք, որը կոչվում է ժողովրդական լեզվով, հիշեցնում եմ, ստի դետեկտոր։ Դուք երկրորդ ընտանիքն եք, ու մենք առաջարկում ենք անցնել ստի դետեկտորը, դուք եւ ձեր ամուսինը, եւ ձեզանից ամեն մեկը իր ճիշտն ապացուցի, եթե դուք դրա ցանկությունն ու կարիքն ունեք։ Այո։ Եթե այո, ապա մենք կհանդիպենք եւս մեկ անգամ կրկին այս տաղավարում, եթե ոչ, մեզանից ամեն մեկն իր ճանապարով։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն Կիսաբաց լուսամուտներ։ Խոպան գնալուց մի մոռացեք այն ամենի մասին, ինչ այստեղ եք թողնում։ Առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։